Եկամտային հարկի մասին օրենքով սահմանված կարգով վճարված, այդ թվում հարկային գործակալի միջոցով վճարված եկամտային հարկը վերադարձվում է Հայաստանի Հանրապետության տարածքում կառուցված կամ կառուցվող բազմաբնակարան բնակելի շենքում անմիջապես կառուցապատողից, ինչպես նաև պետության կողմից իրականացվող բնակարանային ապահովության ծրագրի շրջանակներում պետությունից բնակարան ձեռք բերելու կամ Հայաստանի Հանրապետության տարածքում անհատական բնակելի տուն կառուցելու նպատակով վարձու աշխատողի անհատ ձեռնարկատիրոջ և նոտարի կողմից Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ ֆինանսական կազմակերպությունից 2014 թվականի նոյեմբերի 1-ից հետո ստացված և փաստացի բնակարանի ձեռքբերմանը կամ անհատական բնակելի տան կառուցման ուղված հիպոտեկային վարկի համար վճարվող տոկոսագումարների չափով։ Ասենք, որ հիպոտեկային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսների գումարների չափը պետք է ավել լինի, քան համապատասխան եռամսյակի ընթացքում տվյալ վարձու աշխատողին վճարվող աշխատավարձի և դրան հավասարացված վճարումներից հաշվարկված եկամտային հարկի գումարը։ Համապատասխան հաշվետու տարվա ընթացքում անհատ ձեռնարկատիրոջ կամ նոտարի կողմից հաշվարկված եկամտային հարկի գումարը։ Օրենքով նախատեսված գումարները վարձու աշխատողներին ենթակա են վերադարձման եռամսյակային, իսկ անհատ ձեռնարկատերերին և նոտարներին տարեկան պարբերականությամբ։ Հարկային գործակալի միջոցով հարկային պարտավորություններ կատարող վարձու աշխատողներին ենթակա են վերադարձման, եթե հարկային գործակալը ամբողջությամբ կատարել է տվյալ եռամսյակի բոլոր ամիսների համար հարկային մարմիններին ներկայացված եկամտային հարկի ամփոփ հաշվարկով աշխատավարձի և դրա հավասարեցված վճարների մասով հայտարարագրված հարկային պարտավորությունը։ Օրենքով նախատեսված գումարները հարկային գործակալ չունեցող վարձու աշխատողներին ենթակա են վերադարձման, եթե վարձու աշխատողն ամբողջությամբ կատարել է տվյալ եռամսյակի բոլոր ամիսների համար հարկային մարմին ներկայացված եկամտային հարկի պարզեցված հաշվարկով աշխատավարձի և դրան հավասարեցված վճարումների մասով հայտարարագրված հարկային պարտավորությունը։ Անհատ ձեռնարկատերերին և նոտարներին ենթակա են վերադարձման, եթե նրանք ամբողջությամբ կատարել են տվյալ հաշվետու տարվա համար հարկային մարմին ներկայացված տարեկան եկամուտների մասին պարզեցված հաշվարկով հայտարարագրված հարկային պարտավորությունը։ Օրենքի կիրառության նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարության լիազորված մարմինը վարում է կառուցված և կառուցվող բազմաբնակարան բնակելի շենքերի ռեեստրը և Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած կարգով տեղեկություններ է տրամադրում հարկային մարմնին։